Եվ ռասիական տնտեսական ֆորումին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ տեխնոլոգիաները տնտեսությունը բեկելու հնարավորություն են եւ կարեւորել է այս ոլորտում ԵԱՏՄ երկրների գործակցությունը։ Այս ոլորտը ռազմավարական նշանակություն ունի Հայաստանի համար, քանի որ այն ճյուղերից է, որոնց զարգացման համար պետք չեն նավահանգիստներ, ելք դեպի ծով և հարուստ հանքային պաշարներ։ Այն պահանջում է մարդկային կապիտալ, իսկ դա այն ռեսուրսն է, որով միշտ աչքի է ընկել Հայաստանը։ Հայաստանն աշխատում է ընդլայնել իր հնարավորությունները, փորձում է դառնալ երկիր, որն արտադրում և մատուցում է բարձրորակ ապրանքներ ու ծառայություններ։ Մենք նկատում ենք, որ այսօր կա ՏՏ մասնագետների որոշակի հոսք Հայաստան։ Մենք հասկանում ենք դրա կոնտեքստը և փորձում ենք պայմաններ ստեղծել, որ ԵԱՏՄ տարածքում այդ շարժերը ծառայեն ինտեգրացիոն գործընթացներին։ Վլադիմիր Պուտինը անդրադարձել է Ռուսաստանից Հայաստան տեղափոխված ՏՏ ոլորտի մասնագետներին։ Տեղափոխվել են, փառք Աստծո, թող աշխատեն, բայց դա մեզ համար մարտահրավեր է, պետք է ավելի լավ պայմաններ ստեղծենք։ Ռուսաստանն ու Բելարուսը պատժամիջոցների հետևանքով ֆինանսական լուրջ հարվածներ են ստանում։ Վլադիմիր Պուտինը ԵԱՏՄ երկրներին առաջարկել է քննարկել բանկային փոխանցումների SWIFT համակարգի այլընտրանքային տարբերակները, օգտագործելով նաև Ռուսաստանի կենտրոնական բանկի հնարավորությունները։ Կարևոր ենք համարում արագացնել քննարկումները ֆինանսական հաշվարկների միջազգային սեփական մեխանիզմների շուրջ, նաև SWIFT-ի մեխանիզմից բարեկամ երկրների բանկերի միջև ուղիղ կոնտակտների անցնելու քննարկումները։ Պուտինը նաև կարևորել է, որ ԵԱՏՄ երկրների միջև ազգային արժույթներով առևտրի չափն ավելանում է, այս պահին հասնելով 75%-ի։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։